Կատարենք նման անդամների միացում։ Վարժություն 599։ Բացիր փակագծերը և կատարիր նման անդամների միացում։ Լուծենք այս օրինակներից մի քանիսը։ Օրինակ, Ա օրինակը 7 անգամ 2x մինուս 3 փակագծերում գումարած 4 անգամ 3x մինուս 2 փակագծերում հավասար է։ Բացենք փակագծերը։ 7 անգամ 2x 14x։ 7-ը բազմապատկում ենք փակագծերում եղած յուրաքանչյուր անդամով և հիշում ենք նշանը։ Այստեղ մինուս նշան է, հետո գրում ենք 7 անգամ 3 21, գումարած 4 անգամ 3 12, 12x, հանած 4 անգամ 2 8, հավասար է։ Կատարենք նման անդամների միացում։ 14x գումարած 12x, 26x։ Մինուս 21 գումարած, այսինքն հանած 8 մինուս 29։ Մենք կատարեցինք նման անդամների միացում նախապես բացելով փակագծերը։ Լուծենք B օրինակը՝ մինուս 2 անգամ 4k գումարած 8 հանած 3 անգամ փակագծերում 5k հանած 1, հավասար է մինուս 2 անգամ 4k, մինուս 8k, մինուս 2 անգամ պլյուս 8, մինուս 16, մինուս 3 անգամ 5k, մինուս 15k։ Մինուս 3 անգամ մինուս 1, պլյուս 3։ Այժմ կատարենք նման անդամների միացում։ Մինուս 8k, մինուս 15k, մինուս 23k, մինուս 16 գումարած 3, մինուս 13։ Լուծենք E օրինակը, որտեղ ունենք կոտորակներ, 6 անգամ 2/3 A հանած 1/6 հանած 4 անգամ 3/4 A հանած 1/12։ Հավասար է։ Բացենք փակագծերը։ 6 անգամ 2/3 A։ 6-ը 3-ի հետ կկրճատվի, համարիչում կմնա 2 անգամ 2, կունենանք 4A, հանած 6 անգամ 1/6։ 6-երը կկրճատվեն, համարիչ հայտարարում կմնա մինուս 1։ Հիմա մինուս 4-ը բազմապատկենք 3/4 A-ով։ 4 անգամ 3/4 կունենանք մինուս 3 A և մինուս 4 անգամ մինուս 1/12, երկու բացասական թվերի արտադրյալը դրական թիվ է, 4/12 կկրճատվեն համարիչ հայտարարում 4-ով, կլինի պլյուս 1/3։ Այժմ կատարում ենք նման անդամների միացում։ 4A-ից հանած 3A հավասար է A-ի, մինուս 1 գումարած 1/3, քանի որ մինուս 1-ի բացարձակ արժեքը ավելի մեծ է, քան 1/3-ի բացարձակ արժեքը, դրա համար մինուս նշանը կգրվի և 1-ից կհանենք 1/3։ 1-ը կներկայացնենք 3/3-ի տեսքով, 3/3-ից հանած 1/3, 2/3։ Լուծենք Ը օրինակը։ 10 անգամ 2/5 x հանած 7/10 հանած 3 անգամ 1/3 x հանած 2/10։ Ինչպես վերևում օրինակները լուծեցինք, նմանապես այստեղ։